Եվ այսպես արգելի բարեկամներ, ինչպես արդեն շատերը տեղ եկեք, արմատներով հրեա Ռուսաստանցի հայտնի երգիչ ռեփեր Մորգենշտեյնը պատրաստվում է համերգով հանդես գալ Հայաստանի Հանրապետության մայրաքաղաք Երևանում մարզահամերգային համալիրի դահլիճում։ Այս երիտասարդի համերգը, որը ենթադրվում է, որ կայանալու է մարտ ամսին, մեծ իրարանցում է առաջացրել ոչ միայն համացանցում, այլ նաև հանրության մեծ զգալի հատվածի մոտ, քանզի շատերը համոզված են, որ այս համերգով իրականում շատ կարևոր հարցեր են լուծվում։ Նախ եւ առաջ Մորգենշտեյնը տանում է չարի սատանու քարոզը եւ թե իր արտաքին տեսքով ու թե իր երկրի բովանդակությամբ շատ բացասաբար է ազդում հատկապես մատաղ երիտասարդ սերնդի վրա։ Ու եթե հանկարծ հաջողվի, որ այս ստահակը համերգով հանդես գա Երևանում, դա կլինի իսկական հարված ոչ միայն մեր հայկական արժեքներին, այլ նաև շատ լուրջ վտանգ կներկայացնի վաղվա սերնդի արժեհամակարգի կայացման հարցում։ Բնականաբար միայն Մորգենշտեյնը չէ, որ պետք է հուզի հայ հանրությանը, քանզի նա չէ պատճառը այսքան արդեն իսկ արժեզրկված մշակույթի համար, բայց միևնույն է, նմանատիպ համերգները իսկապես կարող են վտանգ ներկայացնել։ Եվ ահա, հարգելի բարեկամներ, բողոքի տարբեր ակցիաներով են հանդես գալիս ոչ միայն քաղաքացիները, այլ նաև հայ առաքելական եկեղեցու թեմի հոգևորականները։ Սիրելի բարեկամներ, ինչպես արդեն նշեցինք, խիստ կարևոր հայտարարությամբ են հանդես եկել արմատներով հայ Ռուսաստանում բնակվող եւ գործունեություն ծավալող հասարակական հայտնի գործիչներ, ինչպես նաև երգիչներ, հեռուստատեսային աստղեր, մասնավորապես Իրինա Ալեգրովան եւ Թինա Կանդելակին, եւ հենց Թինայի նախագծով ու կազմակերպամբ ստեղծվել է կոչ, որին միացել է նաև Իրինա Ալեգրովան, ինչպես նաև մի շարք այլ հայտնիներ։ Այսպես ձեր ուշադրությանը ներկայացնում այդ կոչի բովանդակությունը, որը խիստ կարևոր է։ Փոքրինչ առաջընկնելով, ասենք, որ հայտնիները նաև սուր խոսքով են դիմել Մորգենշտեյնին։ Տեղեկացանք, որ Մորգենշտեյն անունը գրող այդ լացիրակը պատրաստվում է համերգով ներկայանալ Երևանում, մի կողմ թողնելով այն, որ նրա երգերը բացարձակապես ոչ մի մշակութային արժեք չեն կրում, մենք ցանկանում ենք խոսել ամենակարևորի մասին։ Բոլորին է հայտնի, որ նույնիսկ Ռուսաստանում, որտեղ բարքերը ավելի ազատ են, քան օրինակ Հայաստանում, ծնողների մեծ մասը արգելում է իրենց երեխաներին լսել ու հետևել այդ չարիքի, այդ պիղծի ստեղծագործությունների։ Բնականաբար մենք չենք ցանկանում ամեն ինչում մեղադրել նրան։ Այո, նա իր գործունեության ու կարիերայի ընթացքում կատարել է նաև բարեգործություններ։ Ահա հենց սա են ասում բոլոր այն մարդիկ, ովքեր որ փորձում են մեզ հակառակը ապացուցել։ Բայց հարգելիներս, դուք ինքներդ շատ լավ գիտեք, որ այդ բարեգործությունները եղել են ընդամենը PR-ի համար, եւ հենց նա է խոստովանել դրա մասին։ Մորգենշտեյն, ուզում ենք դիմել քեզ կոչով։ Դու շատ լավ գիտես հայերի բնավորությունը, մենթալիտետը։ Ես չգիտեմ, թե ովքեր են այդ համերգի հեղինակները, կազմակերպիչները, եւ չեմ ցանկանում նրանց մասին ինչ-որ վատ խոսքեր ասել։ Մեր գերնպատակը ոչ թե մարդկանց վիրավորելն է, այլ ճիշտ ուղու վրա դնելը, փորձել բացատրել, որ իրապես նույնիսկ ֆինանսական ինչ-որ եկամուտների պատճառով չարժե, որպեսզի նման սրփապիղծները ելույթ ունենան Հայաստանում, մի երկրում, որտեղ առանց այն էլ դրա կարիքը ամենայն դեպս այս պահին չկա։ Մորգեն, դու ուզում ես ելույթ ունենալ Երևանում։ Մենք գիտենք, որ քո հիմնական եւ միակ նպատակը գումար աշխատելն է, շատ գումար։ Դու գիտես, որ քո համերգները արգելված են մի շարք երկրներում, ինչպես նաեւ քեզ շատ շուտով արտաքսելու են Ռուսաստանից, բայց դու միևնույնը փորձում ես ուղիներ գտնել փող գումար աշխատելու համար, բայց վստահեցնում ենք, որ դա քեզ մոտ չի ստացվելու։ Հետևաբար հեռու մնա հայրից ու Հայաստանից։ Հակառակ դեպքում չեն բացառվում անկանխատեսելի հետևանքները քեզ համար, ասված է հայտարարության մեջ։ Բարեկամներ, հավելենք նաև, որ ըստ տարբեր
տեղեկությունների այս դիմումին են միացել նաև մի շարք այլ հայտնի քաղաքական գործիչներ, որոնց թվում էր նաև Գարիկ Մարտիրոսյանը։ Թե որքանով են այս տեղեկությունները համապատասխանում իրականությանը եւ թե արդյոք Գարիկ Մարտիրոսյանը անձամբ մասնակցել է այս կոչին եւ իր խոսքով է հանդես եկել, դեռևս պարզ չէ, բայց հուսանք, որ համատեղ ջանքերի շնորհիվ կհաջողվի առանց ցնցումների եւ առանց խոչընդոտների չեղարկել նմանատիպ ողջությունները Հայաստանում։ Իր էջում գրել է Լիլիթ Գևորգյանը։ Այլ կարևոր թեմայով, բարեկային ոստիկանության շուրջ բավական դրական մթնոլորտ է ստեղծվել։ Կառավարության իստում անդրադարձը կատարվել ծառայության գործունեությանը։ Հարգելի բարեկամներ, նշենք, որ Հայաստանի Հանրապետության կառավարության հերթական նիստը, որը վարել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, այդ նիստում քննարկվել են բարեկային ծառայության մասի խնդիրները։ Նախքան օրակարգային հարցի քննարկումը վարչապետը անդրադարձել է բարեկային ոստիկանության գործունեությանը, ասելով. 2018 թվականի ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունից հետո մեզ համար սկզբունքային կարևոր հարց է եղել Հայաստանում ժողովրդավարական իրավակարգի հաստատումը, եւ այդ ճանապարհին մեզ համար կարևորագույն բարեփոխումներից մեկը, որ մենք պլանավորել էինք 2018 թվականին, եղել է բարեկային ոստիկանության հիմնադրումը։ Արդեն ավելի քան 6 ամիս է, ինչ Հայաստանում գործում է բարեկային ոստիկանություն, որի շուրջ բավական դրական մթնոլորտ է ստեղծվել։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի հետ մեր աշխատանքային վերջին հանդիպման ժամանակ ամփոփել ենք աշխատանքի արդյունքները։ Ես կարծում եմ, որ այդ արդյունքները արժանի են հրապարակման, որպեսզի մենք տեսնենք, թե ինչ է տեղի ունեցել։ Մասնավորապես, մենք աշխատանքը համեմատել ենք ճանապարհային ոստիկանության առաջին սպայական գումարտակետ, որը Երևանի ճանապարհային ոստիկանությունն է, եւ փորձել ենք համեմատական տանել, թե ինչ արդյունքներ կամ ինչ արձանագրումներ կան։ Օրինակ, տրանսպորտի միջոցը ոչ սթափ վարելու համար կազմված արձանագրությունները նախորդ համատելի ժամանակաշրջանում այսպիսի 565 արձանագրություն է կազմել պաշտոնապես բարեկային ոստիկանության կողմից 1917, աճը 3.5 անգամ կամ 239%։ Հաշվառման համարանիշի հետ կապված արձանագրություններ նախկինում ճանապարհային ոստիկանության կողմից կազմվել է 953 արձանագրություն, իսկ բարեկային ոստիկանության կողմից 3435, աճը էլ 3.5 անգամ կամ 260%։ Գերձայնային ազդանշաններով կամ փարոսիկներով երթվեկելու համար կազմված արձանագրություններ նախկինում 2 այսպիսի արձանագրություն է եղել, բարեկային ոստիկանության կողմից կազմվել է 15, աճը 7 անգամ կամ 65%։ Առանց վարորդական վկայականի վարելու համար կազմված արձանագրություններ նախկինում 924 դեպք, բարեկային ոստիկանության կողմից 4674 դեպք, աճը 5